Jobda, մենք հաղթել ենք միասին, իսկ հիմա գերդելու ենք նոր Հայաստանի մեր մայրաքաղաքը։ Կա մի Հայաստան և մի Երևան։ Բարի գալուս նոր Երևան։ Bienvenue à la nouvelle Yerevan. Добро пожаловать в новый Yerevan. Welcome to the new Yerevan, the city of our dreams. Եվ այսօր ժառանգությունը, Yerevan-ի բնակչությունը եւ ոչ հայ ժողովուրդը մեկնարկում է մի կարճ ընդրապայքար, որի ավարտին սեպտեմբերի 23-ին Երևանի իշխանությունը վերադարձվելու է ժողովրդին։ Եվ ավելի կարևոր, քան ով հաղթի կամ չհաղթի, ով անցնի թե ոչ, լինելու է այն, հուսով եմ և ավադացած, որ շարքային հայ մարդը Երևանի քաղաքացին վստահի իր ընդրության, որովհետև այդ քաղաքապետը Եվ այդ ավականին, որը դուք եք ընդրելու, պատկանում է ձեզ, հաշվետու է լինելու է ձեզ։ Եվ դրանից հետո մինչև հաջորդ ընտրություն բողոքելու, դրդնչալու արիվ պիտի չունենա մեր շարքային քաղաքացին։ Մենք հայցելու ենք Երևանի ժողովրդի մեր համակաղաքացիների հստակ համատարած զորակցությունը, Եվ մեր խնդիրն է, որ այսօրվանից մինչև սեպտեմբերի 23 Երևանի լուր և ոչ այնքան լուր մեծամասնությունը արտահայտի իր ընդրությունը։ Ընդրեք ազատ, ընդրեք արդար, որտեղ սա լինելու է նոր Երևանի նոր քաղաքապետարան, նոր ավականի, որը ամեն օր և գիշեր բոլոր ոլորտներում, բոլոր հարցերը լուծելիս լինելու է հաշվետու ձեզ։ Եվ եթե ես, որպես քաղաքապետի թեկնածուն, վայելեցի երևանցիների մեծամասնության վստահության քվեն, իմ համար մեծ պատիվ կլինի և ամեն օրյա 24 ժամվա աշխատանք լինելու Երևանի հանրային ծառայողներից մեկը, ծառա, որ մինչև ընդրաշրջանի և պաշտոնավարման ավարտ լինելու է համակաղակացիների կողքին, ավականու հետ որոշումն է կայացնելու տարբեր ոլորտներին վերաբերող միմիայն քաղաքացիների տեսակետը հաշվի առնելով, շահառու հատվածների հետ խոսելով և մասնագիտական խորհուրդները ստանալուց հետո։ Կլսեք տարբեր տեսակետներ այս 12 օրվա ընթացքում, լսեք բոլորին, կլինեն շատ ընդհանրություններ մոտեցումների և անգամ ծրագրային դրույթների միջև։ Դա նորմալ է, որտեղ բոլորը գիտեն, թե երևանցու հիմնական մտահոգությունները, խնդիրները որոնք են, գրթությունից, մշակույթից, արվեստից, մինչև վերելակներ, քաղաքաշինություն, աղբահանություն, մեր մարդկային և ազգային կյանքի բոլոր հատկանիշներին վերաբերող գործունեություն է սա լինելու։ Եվ մեր յուրաքանչյուր քայլ լինելու է ժողովրդի հետ մեկտեղ։ Եվ ես կասկած չունեմ, որ բոլոր խոստումները, երբ որ դուք մաղեք, ներդրումների խոստումներ, բյուջեն ավելացնելու հանձնարություններ, Հայաստանի և Սփյուռքը միացյալ ներուժով Երևանին և Հայաստանին իսպաս տնելու հանձնարություններ, դուք պիտի դիդարգեք, ձանրը թեթևանեք, թե որն է այդ հավաքականը, այդ թիմը, այդ փիլիսոփայությունը, այդ ժառանգությունը, որ միացնելու է մեր անցյալն ու ավական ժպիտով, ոգով, և մենք այդ հանձնարությունը վերցնում ենք մեր վրա, որ սեպտեմբեր 23-ին Երևանը ունենալու է քաղաքացիական քաղաքապետարան, վերկուսակցական, միջկուսակցական, անցնողները, չանցնողները միասին
մասնակետներով շրջապատված, մենք լուծում ենք դալու մեր մայրաքաղաքի, մեր հին և նոր մայրաքաղաքի բոլոր հարցերին, բոլոր խնդիրներին։ Միասին կերտելու ենք ազատ, արդար, արժանապատիվ և առաջադար Երևան, ոչ միայն հայ ժողովրդի քաղաքագրթության կենտրոնը աշխարհասփյուռ, այլ նաև համաշխարհային քաղաք, որը մրցակցելու է մեր բոլոր քաղաքների հետ միասին և դառնալու է լիդեր, լիդեր մայրաքաղաք, իր ինքնությամբ, իր հնությամբ, իր երդասարտությամբ, իր ոգով։ Այնպես որ շատ ուրախ ենք, որ միասին ենք, մենք գիտենք, որ շարքային քաղաքացին, երևանցին գիտագիտ է, ունի զգացում, ունի ուղեղ, ունի գիտակցում և սեպտեմբեր 23-ին հանուն Երևանի, հանուն նոր Հայաստանի, հանուն մեր երեխաների պիտի որոշի, թե ով է լինելու այդ իշխանությունը, որը ոչ թե իշխելու է, այլ ծառայելու է։ Հարկանք բոլոր մրցակիցներին, մենք բոլորին հարկում ենք, չենք անդեսում, բոլորը հարկելի մրցակիցներ են, բայց մենք ևս ունենք մեր արժանապատվությունը, մենք համար 5 ենք և մենք պիտի ցույց տանք մեր ժողովրդին, որ մենք կարող ենք ազգովի, քաղաքացիաբար, գիտակցաբար կողմնորոշվել։ Այնպես որ, դեպի նոր Հայաստան, դեպի նոր Երևան, 2800 տարեկան դարձող այս տարի, պետական մայրաքաղաք 100 տարեկան և ամենաերդասարտ առաջաթեմ ապակայան մեջ քաղաքը մեր շրջանի և մեր աշխարհի։ Գեցե Երևանը, գեցե Հայաստանը և գեցե ազատ ընտրությունը, որը մեր պարտականությունն է սեպտեմբերի 23-ին։ Ողջունում եմ ձեզ, պիտի շարունակենք մեր պայքարը բակից բակ, քաչմերուկից քաչմերու, բնական ձևով, մեզ պիտի տեսնեք բնական վիճակի մեջ, որ ես այսօր դնից այսպես կրդնելով քայլեցի ներքև, տրանսպորտով, մեզ մոտ որևէ արհեստական բա պիտի չտեսնեք։ Ինչ տեսնում եք, դա պիտի ունենաք որպես ձեր ծառայող թիմի որակը, չապանիշը և խոնար անձնարությունը։ Մեր ծրագրային դրույթները հագիր ներկայացնելու համար պիտի խնդրեմ նախ Սոնա Մալխասյանը, մեր քաղաքացիական հասարակություն ներկայացնող տեխնաձուն, ձեզ ներկայացնի և ապա Արմեն Մարտիրոսյանը ավելի ծավալուն ծրագրային ելույթ կունենա։ Խնդրեմ, Սոնա։